Շնորհակալություն, Արժը մեծ արգո նախագա, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ. Ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Կառավարության 2022 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցի առողջապահության հատվածը. Հավատարիմ մնալով մեր որդեգրված քաղաքականությանը, այն է, մեր պետականությունն ամրապնդող ինստիտուցիոնալ բարեփոխումները իրականացնել անկախ իրավիճակներից եւ մարտահրավերներից, 22 թվականին մենք շարունակել ենք մի կողմից դիմակայել համավարակով եւ անվտանգային հարցերով պայմանավորված ահռելի մարտահրավերներին, մյուս կողմից անշեղորեն իրացրել ենք կառավարության ծրագրով նախատեսված համակարգային բարեփոխումների մեր օրակարգը։ Այսօրվա զեկույցով ես կփորձեմ ոչ թե զուտ թվարկել կառավարության ծրագրի կարևոր միջոցառումներն ու արդյունքները, այլ ներկայացնել դրանք ավելի շատ ռազմավարական զարգացման ճանապարհային քարտեզում։ Մեր ռազմավարական նպատակն է բնակչության առողջության պահպանումը, հիվանդոցության, հաշմանդամության և վաղաժամ մահացության նվազեցումը, կյանքի միջին տևողության աճը և իհարկե կյանքի որակի և աշխատունակության բարելավումը։ Այս նպատակին հասնելու համար մենք իրականացնում ենք մարդկանց առողջության բարելավման և առողջապահական համակարգի բարեփոխմանը ուղղված միջոցառումներ։ Եվ այսպես, հաշվետու տարում մարդու առողջ ապրելակերպի խթանման, կանխարգելման և հիվանդությունների վաղ հայտնաբերման ուղղությամբ իրականացվել են մի շարք միջոցառումներ, որոնք իրենց մեջ պարունակել են իրազեկման բարձրացում, կարողությունների ուժեղացում, ինստիտուցիոնալ փոփոխություններ։ Ի դեպ, եթե մինչև 22 թվականը ավելի շատ աշխատանք տարում էր ծխելու դեմ պայքարին, որը ներկայումս հանդիսանում է առաջնակի ռիսկի գործոնների սիրտանոթային, քաղցկեղի և այլ հիվանդությունների համար, շարունակելով այդ աշխատանքները, և գիտեք, որ 22 թվականին ուժի մեջ մտավ գովազդի և հանրային սնունդի վայրերում ծխելու արգելքը, 22 թվականից սկսել ենք նաև ուշադրություն դարձնել և կենտրոնում պահել առողջ սնուցման հարցերը։ Կարևորելով առողջ ապրելակերպի վարքագծի ամրապնդման համար մանկական և դեռահասային տարիքի խումբը, աշխատանքներ ենք տարել ուղղված հենց այս խմբին։ Հաստատվել են հանրակրթական և նախադպրոցական ուսումնական հաստատություններում սովորողների սննդի կազմակերպմանը ներկայացվող հիգենիկ պահանջները, առողջ ապրելակերպի սովորությունների ձևավորմանը նպաստելու և կայուն վարքագիծ սերմանելու համար իրականացվել են բազմաթիվ միջոցառումներ հազարավոր մասնակիցներով։ Ներդրվել են, մշակվել և ներդրվել են բուժաշխատողների հետբուհական և շարունակական մասնագիտական ուսուցման դասընթացներ առողջ սնունցման և կենսակերպի մասով և հարյուրավոր բժիշկներ և բուժքույրեր անցել են այս դասընթացները։ Մարզերում 50-69 տարեկան կանանց շրջանում անցկացվել են 10,337 մամոգրաֆիկ սկրինինգային հետազոտություններ, արդյունքում 98 կնոջ մոտ հաստատվել է քաղցկեղ և ճիշտ ժամանակին ցուցաբերվել է բուժօգնություն առողջացումով։ Այլ պարագայում նրանք կորցնելու էին ոսկյա ժամանակը և ստիպված էին լինելու ավելի ծանր, թանկարժեք բուժում ստանալ և գուցե նաև կորցնել կյանքը։ Եթե տարեկան ցավոք մենք ունենում ենք մոտ 400-ից մի փոքր ավել մահացություն հենց այս կրծքագեղձի քաղցկեղից, ապա տեսնում ենք, որ 98 հոգու ճիշտ ժամանակին ցուցաբերված օգնությունը և առողջացումը ինչպես է փոխում ողջ պատկերը։ 22 թվականին հաստատվել է կոլորեկտալ քաղցկեղի վաղ հայտնաբերման սկրինինգային ծրագիրը, որի ամփոփ արդյունքներով իրականացվել է 2096 հետազոտություն և նույն կերպ, ինչպես վերևում նշեցի, ունենք հայտնաբերված դեպքեր, ունենք առողջացումներ։ Շարունակվել է իմունական խարգելման աշխատանքները և 22 թվականի ընթացքում 1 տարեկան երեխաների ընդգրկվածությունը կազմել է 90%, 2 տարեկաններինը 91.1%, 6 տարեկաններինը 92.8%։ Նշեմ, որ այս տվյալները 2021 թվականի համեմատ 0.4%-ային կետով բարելավում են արձանագրել։ Ինչու եմ այսչափ կարևորում և հենց սկզբում նշում այս միջոցառումները, որովհետև անհատի և հանրային առողջությունը անգնահատելի ռեսուրս է, որը մենք պետք է պատասխանատվությամբ պահպանենք և զերծ պահենք մեր հասարակությանը վնասակար ազդեցություններից։ Այլապես, մենք միշտ կլինենք հիվանդաբուժության նախարարություն և ոչ թե առողջապահության։
Միշտել առողջության վերականգնումը շատ ավելի թանկ է, թե անհատի, թե պետության վրա։ Հարգելի գործընկերներ, արդիական և բարձրորակ առողջապահական ծառայությունների հասանելիությունը ապահովելու ուղղությամբ տարեց տարի ընդլայնվում են պետական պատվերի շրջանակներում մատուցվող ծառայությունների ծավալները և շահառուների խմբերը։ Ինչպես վարչապետը երեկ ելույթում նշեց, միայն պետական պատվերի շրջանակներում փոխհատուցված հիվանդանոցային և դժվարամատչելի հետազոտությունների բժշկական օգնության ու սպասարկման ծավալները 2017 թվականի համեմատ աճել են 125%-ով։ Նշեմ մի քանի ծառայությունների դինամիկան։ Կատվածների, այսպես հայտնի, ինսուլտի ծրագրով մատուցվել է 714 ծառայություն, 625 հոգու առողջացումով։ Սա վերջին 3 տարիների ընթացքում այս թիվը կրկնապատկվել է, 2019-ին այն կազմել է 368։ Սրտի անհետաձգելի վերահատական Stand for Life ծրագիրը։ Եվս տարեց տարի մենք փաստում ենք ծառայությունների ծավալի ավելացում։ Այս 22 թվականին մատուցվել է 2443 ծառայություն 2380 հոգու առողջացումով։ Դեղապահովման մասով նշեմ, որ մեր 861500 քաղաքացի, ովքեր որ օգտվում են անվճար և 50% զեղչային համակարգով, եթե նախկինում նրանց հասալի էր ընդամենը 435 անվանում դեղ, ապա դրանք համարվել են և 2022 թվականից արդեն հասանել է 543 անվանում ավելի նոր սերնդի դեղորայք։ Եվ սրա պատճառով նաև ավելացել է սպառումը այս ծրագրի։ 22 թվականին ընդլայնվել է վերարտադրողականության օժանդակ տեխնոլոգիաների օգնությամբ երեխա ունենալու հնարավորություն ընձեռող մեր շատ կարևոր ծրագիրը։ Այս ծրագրի մեջ ընդգրկվեցին զինծառայող զավակ կորցրած մեր հայրենակիցները։ Եվ այս տարի գիտեք, որ այս ծրագիրը առավել ընդլայնել է շրջանակները, և եթե անցյալ տարի մենք ունեցել ենք 842 դիմում, այս տարվա միայն առաջին երամսյակի շրջանակներում արդեն իսկ 1132 դիմում ենք ստացել։ Ներկայացնեմ մի քանի արդյունքային ցուցանիշ, որոնք բնութագրիչ են առողջապահության ողջ համակարգի համար։ Մինչև 1 տարեկան երեխաների մահացության ցուցանիշը նախորդ տարվա համեմատ նվազել է 0.2 պրոմիլային կետով, իսկ մինչև 5 տարեկան երեխաներինը 0.6 պրոմիլային կետով։ Սա ցույց է տալիս, որ մեր կառավարության կողմից որդեգրած մինչև 18 տարեկան երեխաների պետական հոգացության ծրագիրը արդեն իսկ իր արդյունքները ցույց է տալիս։ Մայրական մահացության ցուցանիշը ևս նվազում է տարեց տարի։ 2021 թվականին ցավոք սրտի կովիդով պայմանավորված մենք ունեինք աճ, որովհետև այդ ընթացքի դելտա շտամը բավական ագրեսիվ էր հենց հղիների նկատմամբ, բայց մենք կարողացել ենք վերադառնալ մինչ կովիդյան մեր ցուցանիշներին և 2022 թվականին գրանցվել է 8 մահ։ Ինչպես նշեցի խոսքի սկզբում, մեզ համար խիստ կարևոր է նաև առողջապահական համակարգի գործունեության կազմակերպման ուղղված բարեփոխումները։ Մեր քաղաքականությունն ուղղված է առողջապահական պատշաճ նորագույն սարքավորումներով հագեցած ենթակառուցված, թվայնացված և որակյալ ծառայությունների ծավալ և իհարկե մարդկային զարգացած ներուժ ունեցող համակարգ ունենալուն։ Նախ կապիտալ ներդրումների մասով։ Կառավարության ծրագրով նախատեսված է առնվազն 50 առողջապահական կազմակերպությունների կառուցում, վերակառուցում և արդիականացում։ Մեր նպատակն է, որ մեր երկրի ցանկացած քաղաքացի հավասար հասանելիություն ունենա բժշկական ծառայություններին և դա հնարավոր լինի ապահովել իր բնակությանը մոտ վայրում, իսկ այն դեպքերում, երբ պացիենտների մեծ հոսք պահանջող, նեղ մասնագիտացված, բարձր տեխնոլոգիաներ պահանջող ծառայություններ են անհրաժեշտ, ապա Հանրապետական շտապօգնության ծառայության և սանավիացիայի էֆեկտիվ համակարգի միջոցով կարողանանք դա ապահովել Երևանում։ 2022 թվականին 13 բժշկական կազմակերպություններ գտնվել են ակտիվ շինարարական պրոցեսում։ Ես կուզեի նշել դրանք. Մարտունու բժշկական կենտրոն, Վայոց ձոր, Սիսյան, Մասիս, Ծաղկահովիտ, Թալին, Չարենցավան, Վաղարշապատ, Աշտարակ, Տաշիր, Եղվարդ,
Երևանի ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոն, հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոն, եւս 3-ը սկսվել են նախագծային աշխատանքները եւ այս տարի արդեն մեկնարկել են դրանց շինարական աշխատանքները։ Դրանք են Վանաձորի բժշկական կենտրոնի ինֆեկցիոն բաժանմունքը եւ ՀՎԿԱԿ-ի հիվանդությունների կանխարգելման ազգային կենտրոնի Արարատի եւ Արմարվիրի մասնաճյուղերը։ Ինչպես տեսնում եք, 16 կենտրոններից միայն 2-ն են Երևանում։ Այս ծրագրերի արդյունքում մեր բոլոր մարզային բժշկական կենտրոնները ունենալու են արդիական ծառայություններ։ 2022 թվականին հաստատվել է առողջության առաջնային պահպանման օղակի զարգացման ռազմավարությունը, եւ դրա շրջանակներում էլ իրականացվել է եւ այս տարի շարունակում է 20 գյուղական ամբուլատորիաների, բացի այս 20-ից Վեդու բժշկական կենտրոնի, Վարդենիսի, Ջերմուկի, Գյումրու թիվ 1, Գյումրու Մելիքյանի անվան թիվ 2, Վանաձորի թիվ 1, Վայքի, Նոր Հաչնի, Արտաշատի, Արարատի, Արմավիրի, Գավառի, Կապանի, Գորիսի պոլիկլինիկաների վերակառուցման եւ արդիականացման աշխատանքների նախագծային հատվածը։ Բերեմ նաեւ մեկ այլ խոսուն ցուցանիշ. 2018-ից 22 թվականներին Մարզային բժշկական կենտրոնների եւ առաջնային օղակի հաստատություններին տրամադրվել է 4.9 միլիարդ դրամի բժշկական սարքավորումներ։ Առողջապահական համակարգի թվայնացումն իհարկե մեր հաջորդ կարևորագույն կետն է, եւ դա օգնելու է, որ այն բացթողները, որ մենք ունենք, թե մեր վիճակագրական, թե հիվանդությունների կանխարգելման, ուրեմն տվյալների մշակման առումով, պետք է այս բարեփոխման արդյունքում շատ լավ, ավելի լավ իրականացնենք։ 2022 թվականին իրագործած ծրագրերից մի քանիշը նշեմ։ Ստեղծվել է քաղցկեղի, հոգեբուժության եւ շաքարային դիաբետի ռեգիստրներ, որտեղ արդեն տասնյակ հազարավոր քաղաքացիների ամբողջ բժշկական պատմությունն է ամփոփված։ Ամբողջությամբ թվայնացվել է կենտրոնական գնումներով դուրս գրվող տեղատոմսերի շրջապտույտը, եւ այս բարեփոխման արդյունքում մենք արդեն 635,000 դուրս գրված էլեկտրոնային տեղատոմս ունենք։ Այս պրոցեսը շարունակվելու է, եւ մենք մինչեւ տարվա վերջ արդեն ունենալու ենք, բացառելու ենք թղթային տեղատոմսերի շրջանառությունը։ 2022 թվականից Երևան քաղաքում բժշկական ծառայությունների դիմաց վճարումները կատարվում են միայն անկանխիկ տարբերակով։ Այս տարվանից կարգավորումը կսկսվի տարածվել նաև մարզերով։ Առողջապահական համակարգը մեր տնտեսության կարևոր ճյուղերից է, եւ դրա թափանցիկ զարգացումը եւ գեներացված հարկային մուտքերը վերադառնում են հենց պետական նոր ծրագրերի տեսքով առողջապահական։ Անդրադառնամ շտապօգնության ծառայության բարեփոխմանը։ Մեկնարկել է հանրապետական միասնական ստանդարտով գործող համակարգի կառուցումը։ Թարմացվել է Հայաստանի շտապօգնության ամբողջ ավտոպարկը, եւ առաջին անգամ մենք ունենք նաեւ ռեզերվային ավտոպարկ, եւ այսուհետ կապիտալ ծախսերը ուղղվելու են, որ այդ թարմացումները կրեն պարբերական բնույթ։ Հատուկ կուզեի նշել Հայաստանի եւ Ճապոնիայի կառավարությունների միջև դրամաշնորի համաձայնագրով նոր սերնդի բժշկական սարքավորումներով հագեցած 39 մեքենաների համալրման փաստը։ Ի վերջո, որակել բժշկական ծառայություններ ապահովելու համար ամենակարևոր նախապայմանը իհարկե որակյալ կադրերն են։ Բուժաշխատողները եւ առողջության կազմակերպիչները 22 թվականին իրականացվեց տարիներ շարունակ հետաձգված շարունակական մասնագիտական զարգացման արդյունքում հավաստագրման գործընթացը։ 32737 բուժաշխատող բարձրացրել է իր որակավորումը, եւ այլևս առանց հավաստագրի որևէ բուժաշխատող չի կարող աշխատել։ Հաջորդիվ այս բարեփոխմանը այս տարվանից առաջնային օղակի բուժաշխատողները հնարավորություն կունենան բոնուսների միջոցով իրենց աշխատավարձը մինչև 20% բարձրացնել, հատուկ ընդգծում եմ, որ սա վերաբերվում է նաև բուժքույրերին, եւ նաեւ այս տարվանից բարձրացել է շտապօգնության աշխատակիցների աշխատավարձը։ Շատ կարդ անդրադառնամ համապարփակ ապահովագրության հայեցակարգին, որովհետև առաջիկայում օրինագիծը գալու է ազգային ժողով, եւ մենք շարունակելու ենք մեր մանրամասն քննարկումները։ Միայն նշեմ, որ առողջության ապահովության համապարփակ այս համակարգը միանշանակ լրացնելու է մեր այս նախկին տարիների հատվածական զարգացումները եւ բերելու է մի ամբողջ կուրս
իրար փոխլրացնող եւ շատ ավելի լավ առողջական արդյունքներ գրանցող համակարգի։ Այն ներդրվել է փուլային տարբերակով։ Ինչու՞, որովհետեւ մենք կարծում ենք, որ առողջապահական համակարգի 9 շատ զարգացման տեմպը առաջին 3 տարիներին կապահովի այն նախադրյալները, որ այս բարեփոխումը դրական արդյունքներ տա։ Հարգելի գործընկերներ, ինչպես նշեցի, առողջապահության ոլորտում թեև գրանցվել են մի շարք արդյունքներ, սակայն մշտապես նոր սպառնալիքներ են իհայտ գալիս. Ոչ վարակիչ հիվանդություններ, նոր կամ վերադարձող վարակիչ հիվանդություններ, վարքագծային ռիսկային գործոնների տարածվածություն, առողջապահական ծառայություններից օգտվելու ֆինանսական դժվարություններ, ժողովրդագրական մարտահրավերներ։ Բացի այդ, COVID-19 համավարակը ևս մեկ անգամ դասեր տվեց մեզ բոլորիս եւ ընդգծեց ուժեղ առողջապահական համակարգի կայացման առաջնահերթությունը, առողջապահական ծառայությունների մատուցման ճկուն համակարգերի, համընդհանուր հասանելիության, արտակարգ իրավիճակներում արագ արձագանքման, նորարարական մոտեցումների եւ իհարկե վերականգնողական ծրագրերի կարեւորությունը։ Այդ պատճառով բոլոր ծրագրերը, որոնք սկսվել եւ իրականացվել են 22 թվականին, շարունակվելու են եւ 23-ին եւ հաջորդ տարիներին երկրի ինքնիշխանության, ամրապնդման, մարդկային կապիտալի եւ տնտեսության հզորացման համար ծառայող դիմացկուն եւ առողջ առողջապահական համակարգ կառուցելու նպատակով։ Առողջ եղեք եւ հոգ տարեք ձեր եւ ձեր ընտանիքների առողջության համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Ավանեսյան։ Հարգելի գործընկերներ, հարցերի համար կարող եք հերթագրվել, հերթագրում